տեխնացուն դիմել է խմբակցություններին, նաև մեզ, որ գա հանդիպման, կընդունենք, խոսենք, հարցեր կտանք եւ մեր դիրքորոշումը կայտարենք։ Ուրեմն Հանրապետության նախագահը անկախ պաշտոնյա է եւ նախագահանի որոշումում ներկայացնի։ Ես ինձ չեմ համարում լիազորված կամ ինձ չեմ թույլ տա նախագահային խորհուրդ տալ, թե ինքում պետք է ներկայացնել։ Նախագահը ներկայացրել է նրան, որ ներկայացրել է։ Ճանաչում եք տեխնատուն։ Չեմ ճանաչում։ Վայեգի քրին ճանաչում եմ, Գորին չեմ ճանաչում։ Երբ կլինի հանդիպումը տեխնատուն։ Պլանավորված։ Երբ որ մենք ժամանակ կգտնենք, մեզ դիմեն, որ հանդիպեն։ Նայ մեզ չէ, մյուս խմակց։ Վայեգի քրին համապատասխանում է համավական դատարան դատավորին սկսած հատկանությունը։ Գիտեք, ես կարծում եմ հարցը տեղին չէ, որովհետև Վահե Գրիգորյանին ճանաչում եմ շատ շուտվանից, նա լավ փաստաբան է, եթե հարց կքննարկվի Վահե Գրիգորյանի ՍԴ անդամության, ես իմ կարծիքը կարտահայտեմ։ Նաև քանի որ հիմա ունենք տեխնացու եւ այդ մրցակցություն եղել է, ճիշտ չեմ համարում հիմա արդեն առաջադրված տեխնացու հետ կապված նման բան։ Նախագահի առաջադրման մեջ քաղաքական ընդդեմ չէ։ Ես չեմ տեսնում, հիմա 3 տեխնացու ա եղել, նախագահը որոշել է ներկայացրել է տեխնացու։ Հիմա համանդրությամբ իր լիազորությունը եւ իր հերթն է ներկայացնելու, այդտեղ խնդիր չկա, այսինքն հաջորդ հերթը, եթե չեմ սխալվում, կառավարությանն է, այսինքն հիմա եթե տեխնացուն ընտրվի, հաջորդ հերթում կառավարությունը կարող է ներկայացնել նրան, ով կկամենա։ Խնդիր չկա, այսինքն ինչ-որ քաղաքական բան չեմ տեսել, ինչ-որ մեկնաբանություն չեմ տեսել անգամ։